մեծ հպարտությամբ մեծացնում եմ երկու զինվոր, ես իմ տանն եմ մնալու, ես իմ տանն եմ մեռնելու։ Հայը երբեք այս ամեն ինչը չի ների, ինչ ես սխալ անում էի, մի անգամից կապնվում էր Նորեն Աբրամյանի անվան հետ։ Ոնց որ դու քո կյանքով չապրես, այդ ամեն ինչը դուրս էր գալիս ինքնից։ Դեռ այդ ցավը ինքը երևի չի էլ վերանա։ Ամենաշատը հենց կարոտում է։ Մի 10 տարով այդ պահին մեծացա։ Եղել է շրջան, երբ այդ խնդիրների լուծումը խմիչքի հետ եք փորձել գտնել։ Ես կարծում եմ աշխարհում չկա այդպիսի մի արտիստ, որի կյանքում այդպիսի էպիզոդներ եղածած չլինեն, մարդկության հանդեպ դա վիրավորական աշխատավարձ է։ Ասում են ամենաբարձր վարձատրվող դերասանն է։ Դրանից ավելի մեծ վիրավորանք ինձ համար երևի դեռ չի հնչել։ Շաբաթը 1 Մոսֆիլմին կռիվ էի անում։ Հետո որոշեցին իմ մուտքը այնտեղ արգելել։ Ինչ եք դուք մտածում, որ մեր ամբողջ ազգն այդպիսի։ Հիմա մենք էլ մտածենք, որ ձեր ամբողջ ազգը հարբեցողա։ Ես հայ եմ ու ես դա պիտի անեի։ Լուրեր են պատտվում, որ դուք եւ Լիկան ամուսնալուծվել եք։ Լայֆրումի այս թողարկումը բացառիկ է, քանի որ իմ հյուրն այս ձևաչափի հարցազրույցների առհասարակ չի մասնակցել եւ առհասարակ նա խուսափում է հարցազրույցներից։ Լայֆրումում այսօր Խորեն Լևոնյանն է։ Ողջույն, Խորեն։ Բարև Ամալիա ջան։ Չնայած փոքրիկ մրցակցությանը, բայց այսօր տեղի ունենում մեր հանդիպումը, ճիշտ ասեցիր, ես այդքան շատ չեմ անում, հարցազրույցներ չեմ տալիս, չեմ խառնվում, բայց քեզ մեծ սիրով չեմ կարող մերժել եւ մասնակցում քո հաղորդմանը շնորհակալ եմ։ Ես էլ շատ շնորհակալ եմ, որ համաձայնել եք։ Խորեն, այս շրջանում նոր նախագիծ եք ներկայացրել, ձեր հույս ալբոմն է, որը երաժշտական կարիերայի այլ ուղությամբ մեկնարկի արդեն, այսինքն դուք որպես երգիչ նախկինում եք ներկայացել, բայց այս պրոյեկտը բոլորովին այլ մեկնարկ է։ Ու հույս ալբոմը արդեն գիտենք, որ ծնվել է պատերազմի օրերին։ Նախ ասեմ եւ շեշտեմ, որ ես երբեք չեմ համարել ինձ երգիչ եւ մտադրություն չունեմ կոչվելու երգիչ։ Ես կարծում եմ, որ արտիստը, եթե ասելու բան ունի, գուցե ինչ-որ ոչ այնպես շատ պրոֆեսիոնալ մակարդակի, բայց որպես հոբի, որպես արտահայտչական միջոց, ես ընտրեցի երաժշտությունը, որովհետեւ հիմա չի նկարահանվում, չգիտեմ, առաջիկայում էլ կնկարահանվեն դրա մասին ինչ-որ հուսադրող, ապագայի հանդեպ լավ դրամադրվածություն ունեցող ֆիլմեր, որ ոչինչ կորած չի, ոչ մեկս պետքա ձեռքներս չծալենք, չփորձենք այդպես մնալ մի տեղում, իսկ կյանքը մեր կողքից գնա առաջ, այլ պետքա աշխատել, մտածել, սխալների ուղում անել եւ գործել հանուն երեխաների, հանուն այն ապագայի, որը հաստատ կա, ու մենք ճիշտա շատ վատ բաներ եղավ, շատ չափ չկա դրան նկարագրելու, բայց չէ որ պետքա ապրեցնենք, ծնենք ու նորից տանենք առաջ։ Հույս ալբոմը ավելի շատ դրա մասին է, ավելի շատ բողոքական բան կա իր մեջ։ Ես երկար ժամանակ չեմ խոսել ու եթե ինչ-որ բան պետք է անեի, ուրեմն ինչ-որ օգուտ պետք է լիներ մարդկանց այս ամեն ինչ, այսինքն իմ խոսքը հիմա հասունացել է, իմ միտքը հիմա ուրիշ տեսակ է ու ես դրանով փորձում եմ արտահայտվեմ, դա մեր փիլիսոփայությունն է այդ ալբոմը, մեր մտքերն են, մեր աշխարհայացքն է, այդպես տեսանք կյանքը, այդպես ստացվեց մեր հետ, հիմա մենք փորձեցինք դա տալ երաժշտությանը։ Հույսը ծնվում է հենց այն ժամանակ, երբ հուսահատության շեմին եք։ Մինչև հույսի ծնունդը դուք հուսահատություն ունեցել եք։ Գիտես, հուսահատություն անընդհատ հենց մտնում ես Facebook, մտնում ես ուրիշ տեղ, միացնում ես հեռուստացույցը, դուրս ես գալի, դուրս տեսնում ես մարդիկ իրար հետ ինչպես են խոսում, ինչ էմոցիոնալ վիճակ է կամ ինչպիսի ոչ բարի վերաբերմունք կա իրար հանդեպ, անդադ ոնց որ ուզենաս հուսահատվես, ասես, բայց այդ բոլորի ուզածն է, որ մենք սենց ենք, ինչի եք դուք այդպես անում։ Մենք հաղթենք այն ժամանակ, որ իրար հանդեպ ներողամիտ լինեք, մի քիչ պահեք այդ ինքնասիրությունը, այդ հայ լինելը։ Մենք կապանում արեցինք փոքրիկ ներկայացում պարային եւ դերասան ներկային զբաղված։ Ես հասկացա, որ պետք չի դա մնա այդտեղ, սա պետքա բոլորիս, սփյուրքա հայությանը, հայերին կամ օտարներին, ով որ գնայի կփորձի բարերը թարգմանել, հասկանալ ես ինչի մասին է, ինչ որակի երաժշտությունը։
Եվ ձեռնարկեցի ես մտահղացումը, մոտավորապես երևի 7-8 ամիս տևեց, մինչև կարողացա վերջացնել։ Այս նախագիծն իրականացնելը նաև ֆինանսական բավականին մեծ ռեսուրսներ էր պահանջում։ Դուք խոստովանել եք, որ պրոյեկտն իրականացնելու համար վաճառել եք ձեր մեքենան։ Վերջերս նույնիսկ հումորով ասացիք, որ գովազդի առաջարկներ կընդունեք, որովհետև այս պահին իրականացնում եք նոր նախագիծ, բայց երբ նայում ենք դիտումների քանակը, դուք ունեք երկեր, որոնք նայվել են 1 միլիոն, 1.5 միլիոն եւ հույս երկը դեռևս 100-103 հազար է դիտվել։ Ինչ որ առումով ցավ ապրեցիք, երբ տեսաք, որ այդքան ռեսուրս եք ներդրել եւ դեռ արդյունքը այն չէ, ինչ գուցե ակնկալել եք։ Բացարձակ, Ամելա ջան, բացարձակ, որովհետեւ ես դրա համար էլ չեմ արել։ Ես կուզենամ, իհարկե շատ կուզեմ, որ շատերը նայեն, բայց խնդիր չեմ տեսնում, թե իմ ֆինանսականը ինչ եղավ, ոնց եղավ, դա արդեն մնաց անցյալում։ Ես չեմ ուզում հիմա դրա մասին խոսալ, շատ դժվար է եղել, բայց կարծում եմ ավելի շատ կսկսեն դիտել, երբ արդեն դուրս կգան մնացած տեսահոլովակները, որոնց վրա հիմա աշխատում ենք, եւ արդեն ընդհանուր գաղափար կկազմվի, հա, կունենա սկիզբ եւ կունենա վերջ այս ալբոմը, պատմությունը կլինի լիարժեք։ 10 հոգի էլ նայեն, 100 հոգի էլ նայեն, հասկանան, թե ինչ ենք ուզեցել ասել, ինչ բողոք կա, ինչ կյանքի նկատմամբ վերաբերմունք ունենք մենք, դա արդեն մեծ բան առած կլինենք մենք։ Իսկ ինչ վերաբերում է այդ հումորային թոք շոուներին, որ մասնակցել եմ եւ ասել եմ մեքենաս վաճառեցի, էլ չեմ զբաղվելու դերասանությամբ, դա ես կարծում եմ լրագրողներին պետք է մի փոքրիկ այդպես հումորի զգացողություն բաժանել, որովհետեւ դա հումորային թոք շոու էր, այդ հաղորդավարը ասեց, դե դու չգիտեմ ես ինչ, ես էլ հումորով ասեցի, դե այնքան ասացիր, վերջել չեմ ուզում զբաղվել դերասանությամբ, դա հումոր էր ընդամենը, մյուս օրը զարթնում ես եւ տեսնում ես բոլորն ասում են, նա որոշել է չզբաղվել դերասանությամբ, դա ավել հումոր չենք անի, եթե չի ընդունվում, էլ հումոր չեմ անի, կներեք։ Մենք այսօր դերասանական կարիերայի մասին դեռ կխոսենք, բայց ինչ վերաբերում է այս ալբոմին, երբ թողարկումը լինի, արդեն թողարկված կլինի նաև երկրորդ տեսահոլովակը։ Այո, երկրորդ տեսահոլովակը Մովսես Գորգիսյանի խոսքերով է, կրկներքը, սուքը հավերժ է, երբ չկա պայքար, եւ ինքը ալբոմի վերջի երգն է։ Կուզեի իհարկե քիչ ավելի ուշ լիներ վերջ երգը, բայց հիմա թող այդպես լինի, հետաքրքիր երաժշտական լուծում կա, հետաքրքիր բողոք, շնորհակալ եմ Տիգրանին, Մայիսին, որը նկարահանեց, ու բոլոր-բոլոր այն մարդկանց, ովքեր գոնե մի քիչ լումայն ունեցել այս ամեն ինչը կայանալու մեջ, ասորեն դեռ ամեն ինչ այդքան էլ կորած չի, իհարկե մի քիչ դժվարություններով, սենց բրթելով, սայթակելով փորձում ենք անել, բայց կարևորը անում ենք։ Սուքը հավերժ է, երբ չկա պայքար։ Այս երգը, տեսեք, նշեցիք, որ խախտել եք քրոնիկոն ու բերել եք ավելի առաջ, որովհետև հիմա դրա կարիքը ավելի կար, թե այլ հանգամանքներ էին։ Որովհետև հիմա դրա կարիքը կա, որովհետև հիմա նոր տարի է ու հինը պետքա փորձենք ինչ-որ կերպ բաժանվել հնից, ուրիշ տրամադրվածությամբ, ուրիշ մտքերով, ուրիշ ոգով պետք է արդեն 2022 թվականը մտնել։ Հետաքրքիր տեքստեր կա երգի մեջ, որ դուք ինչպես կուզեք, ես ինձ տանն եմ մեռնելու, նորից գաղթի տոմսեր ուզում եք գնեք, գնաք, ես ինձ տանն եմ մնալու, ես ինձ տանն եմ մեռնելու, մի խոսքով կարծում հետաքրքիր բան կլինի, դա ոգևորող, հա, ինչ որ ես կուզեի, որ իմ համերգների ժամանակ զգում եմ այդ ոգևորվածությունը, կարծում եմ տեսահոլովակում կա այդ էներգիան ու փորձենք մի քիչ այլ ուղղվածությամբ մտածել։ Մենք կարծես երկու խմբի բաժանված լինենք, տեսեք, նշեցիք նոր տարի են, հինը թողնենք, խոսքը մոռանալու մասին չէ, բայց երբ մարդիկ խոսում են ապրելու մասին, երբեմն մյուս կողմից դա անկալվում է որպես մոռանալ այն, ինչ եղավ, եւ երկու բանակի ենք բաժանվել, եւ թեժ պայքարում ենք, նույնիսկ տոնածար դնել չդնելու հարցում, նույնիսկ ամանորյա միջոցառումներ իրականացնել չիրականացնելու հարցում, ինչ է կարծում, պետք է ամեն դեպքում անցնենք ավելի բնականոն կյանքի, թե դա հնարավոր է մոռացության մատնի տղերքին։ Գիտես, ես կարծում եմ երբեք եւ ոչինչ, նույնիսկ աշխարի վերջը չի կարող
մոռացության մատնել այն տղերքին, ովքեր հիմա գնացին ու դարձան լույսի աղբյուր։ Դա երբեք չի կարող մոռացվի, ով ինչ ուզում է անի, ուրիշ ազգ եթե լինի, գուցե, բայց հայը երբեք չի կարող մոռանալ, հայը երբեք այս ամեն ինչը չի ների, այս ոնց են մեզ հետ խոսում, ոնց են միջազգային հանրության մեջ մեզ վերաբերում, դա ի վատ աշխատելու է իրանց դեմ, որտեվ մենք են քիչ ազգերից ենք, ում հետ այդպես չի կարելի խոսել, մենք դա չենք կուլտա, չենք մարսի, չենք ների և մի օր շատ վատ բան է լինելու, դա իմ կարծիքն է իհարկե, բայց մնալ թևաթափ լինել, մուկ տեսնել ամեն ինչ ու ոչ մի բան չկարողանալ արարելը, ես կուզեի մի քիչ փոխվի, որովհետև ամեն օր մութ է լինում, հետո արևը դուրս է գալիս ու հիմա մեզ մոտ մութ ժամանակներ են եղել, մենք արևի ազգ ենք, մենք արևի ժողովուրդ ենք, իմ երկի մեջ, երթում երկի մեջ կա, երբ լուսինը նեղում է արևին, ես փորձել եմ տողատակերով դա ներկայացնել մարդկանց, լուսինը նեղեց արևին, հիմա արևին, չգիտեմ, ոչինչ չի կարող նեղել, արևը պետք է դուրս գա, պետք է սնի հողը, բույսը, մարդկանց, երկրագունդը, ես կարծում եմ մենք այդ ազգն ենք, մենք պետք է փորձենք գտնել ելքերը, հույս ունենանք ու նորից արարենք, նորից ապրենք, որովհետև աշխարհում ոչ մեկ, ոչ մի ուժ եւ երբեք ինչ-որ այդպիսի դեպք չի կարա լինի, որ մեր ազգը վերանա կամ չթողեն, որ մենք մեր ասելիք ասենք, մենք մեր գույնը տանք այս աշխարհին։ Մենք գիտակցում ենք այն բացառիկությունը, որի մասին խոսում եք։ Երբեմն չէ, երբեմն չէ, ես կուզեի դա ավելի շատ լիներ, այդ գիտակցությունը, թե ով ենք մենք, ինչ ենք մենք։ Մենք այնպիսի մարդիկ ունենք աշխարհին տված, երևի այսօրվա դրությամբ լավագույն պետություններ որ կան, երևի իրանք այդքան չունեն աշխարհին նվիրած այդքան հանճարներ, գրողներ, փիլիսոփաներ, արարիչներ։ Մենք այդ տեսակն ենք, մեզ հետ պետք է հաշվի նստել, իմ կարծիքով մենք լավագույնն ենք, մեր արմատները, մենք դարերով շրջափակված ենք եղել ինչ-որ մեզ չսիրող ու մահ ցանկացող մարդկանց մեջ, բայց մենք գոյատևել ենք, այդ դրա անասելի բարդությունը երևի հիմա քչերն են հասկանում, դե ոնց կարելի է դարեր շարունակ քեզ անդադ ուզենան վերացնեն, բայց դու անընդհատ լինես, հերիք չի լինես, լինես ամենալավը, աշխարհին տասեն ինչ-որ պակաս ունի աշխարհը, իսկ ես վստահաբար կարող եմ ասել, որ մենք միշտ ավել ենք աշխարհին այն ինչ ինքը պակաս ունի, այդ նորարարություններ, երեք շատ բաներ ենք մենք տվել, բայց երեք առաջի անգամ ես ռադիոյով լսեցի, դա չգիտեի, որ բանկոմատ ստեղծողն էլ է հայ եղել, դե թող գնան մտածեն, մենք պետք ենք թե չէ, թեկուզ իրանց պետք էլ չլինենք, մենք մեզնով բավականաչափ հետաքրքիր ենք ու մենք մեզ հայրիկ ենք։ Այն, որ մենք մեզ գուցելի արժեք չենք ճանաչում, մենք մեզ լավ չենք ճանաչում, արդյոք հենց դա չի ստեղծում խնդիր, որ մեզ չեն ընդունում այդպես, որովհետև եթե անկեղծ լինենք, հենց մեր ազգի մեջ մենք մեզ հաճախ չենք ճանաչում։ Հա, գիտես, որովհետև մենք սիրում ենք ուրիշի ինչ-որ արած կամ ստեղծածի մեջ լինենք իրանից լավը, մոռանալով մերը, որ դա մերը չի, բայց ուզում ենք ցույց տալ, որ էդ էլ կարող ենք անել, ես կարծում եմ դա նորմալ է, փորձում ենք ինչ-որ ուրիշ տեսակի երգել, ուրիշ տեսակի պարեր պարել, չգիտեմ, ուրիշ տեսակի հագնվել, բան ցույց տալ, որ մենք ձեզնից մեկնենք և գուցե ավելի լավն ենք, բայց ես կուզեի նաև դրա կողքին լինի ճանաչողությունը քո երկրի, այսինքն կարելի է դրա մասին սերիալներ նկարել, այն ինչ-որ հիմա մենք տեսնում ենք, ինչ-որ խառը բաների մասին անդադ սերիալներ են նկարում, ասում են ռեյտինգ ունի, բայց մի քիչ չեմ հավատում դրան այդքան։ Պանթեոնում թաղված են հանճարներ, ննջում են հանճարներ, դա իմ կարծիքով Հայաստան աշխարհի ամենաանգին հատվածներից մեկն է, որտեղ այդտեղ այդպիսի մարդիկ են թաղված, որ ամեն մեկը իր երկրի համար կյանք ա տվել, ամեն մեկը պայքարել ա, ամեն մեկը անարդարության զոհ ա եղել, ամեն ինչ-որ մարդկա վերացել են իրան, որովհետև ինքը երկրի ուժեղ մարդ ա եղել, իր երկրի համար։ Հիմա եթե ամեն մեկի մասին
ինչ-որ մի փոքրիկ բան նկարահանվեր, 4 մաս, 8 մաս, 16 մաս, դա ես կարծում եմ մեր առօրյան կփոխի, կփոխի մեր իրար հանդեպ վերաբերմունքը, մեր երկրագնդին նայելու դիրքը կփոխի։ Նմանատիպ թեմաներից խոսելիս միշտ մարդիկ ասում են, ինչու հենց դուք չեք անում։ Ես մի կողմից հասկանում եմ, որ գուցե ձեզ ընդհանրապես հետաքրքիր չի տեխնիկական հարցերի մեջ ներքաշվել է եւ ձեր պրոֆիլը չի դա, մյուս կողմից ինչ որ արմով պետք է միավորվեն նաեւ մտածող մարդիկ եւ ստեղծեն ինչ որ աշխատանք։ Ինչու դուք չեք անում։ Գիտես, ես կարծում եմ, որ սա պետքա պետական բարձր հովանու տակ արվես ամեն ինչը, որովհետև ներգրավածա լինելու շատ տարբեր խավեր, տարբեր ինչ-որ նախարարություններ, տարբեր, իրանք պետք է անպայման լինեն, սա մի հոգու անելու բան չի։ Դուք դիմել եք, հովանավորություն չեք ստացել, թե չեք էլ դիմել։ Ես իմ ալբոմի համար, ես երգերի համար, որ ծնվել է շատ բարդ, հետաքրքիր, միևնույն ժամանակ շատ հուսադրող պայմաններում, դրա համար փորձեցի ինչ-որ բաներ անել, բայց դրա մասին չեմ ուզում խոսել։ Ուզում եմ ասել, որ մենք վերջիվերջո սա պետք է ընդհանուր գիտակցություն լինի, սա անհատի խնդիր չի, հա, եթե ես տենց ունենայի կինոստուդիա, ունենայի շատ փողեր, հա, էլ չէի նայի ոչ մի բանի, կանեի այնպիսի բաներ, որ գիտեմ ես կարող եմ ու պիտի անեմ, բայց հիմա մի քիչ կարելի է փոխել այդ մտածելակերպը ու ավելի շատ ֆինանսները, ուժը, եռանդը մի քիչ էլ դնել ինքնաճանաչողական ֆիլմերի, սերիալների, հաղորդումների համար։ Վերջի վերջո եկեք ընդունենք այն ովքեր, որ պետք է սովորացնեն, կրթեն, ճաշակ թելադրեն, դրանք ուսուցիչներն են եւ դերասանները, իրանք Հայաստանում ստանում են ամենացածր աշխատավարձը։ Հիմա դուք ի՞նչ մշակույթ եք պահանջում, ո՞նց սովորացնեն երեխաները, գեցեն բոլոր դասատուները, դասախոսները, թատրոնի այն մարդիկ, ովքեր ամենացածր աշխատավարձով փորձում են դեռ այդ ներվի, այդ փողի պակասի, այս կյանքի հանդեպ չկորցնելով փորձում են այդ երեխաներին, մարդկանց տալ ինչ-որ մի ուղղություն, տալ ինչ-որ ուսում, տալ ապագայի հանդեպ վերաբերմունք անցյալը իմանալով, ապրեն իրանք, այսպես չի մնա կփոխվի։ Խորեն, սրանից տարիներ առաջ դուք չեք խաղում թատրոնում, շատ ցածր, կարելի ասել վիրավորական աշխատավարձերի համար, սակայն 2-3 տարի առաջ դուք մտաքսուն դուկյան թատրոն, անկախ նրանից, թե աշխատավարձը որքան է։ Սա ձեր կոմպրոմիսն էր։ Ես կարծում եմ, որ իմ մուտքը թատրոն դա շատ նորմալ է, դերասանը պետք է թատրոնում խաղա։ Որպես դերասան շատ նորմալ էր, բայց քանի որ մենք գիտենք, որ դրանից առաջ եղել է այն պատկերը, երբ դուք ուղակի վիրավորվում էիք առաջարկվող աշխատավարձից, այդ ժամանակ մի փոքր զարմանք առաջացրեց։ Հիմա էլ կա այդ վիրավորական աշխատավարձը, ոնց չի որ։ Այսինքն կար ժամանակահատված, երբ այդ աշխատավարձն այնքան վիրավորական էր, որ դուք ուղակի հրաժարվում էիք ներկայացումներից, ժամանակահատված, երբ դուք կոմպրոմիսի գնացիք եւ մտաք թատրոն անկախ նրանից աշխատավարձը որքան էր, եւ հիմա դուրս եք եկել, բայց չեք բացառում, որ նորից կլինեք թատրոնում։ Այսինքն ինչ որ արմով ինչ որ բան փոխվել է հենց ձեր մոտեցման մեջ։ Ինձ համար այդքան էլ կարեւոր չի այդ վարձատրվող գումարը հիմա, եթե կա լավ բեմադրություն, լավ ասելիք ու ժամանակահատվածի սղությամբ, դա չի երկարի դառնա տարիների աշխատանք։ Գիտես, ժամանակ առ ժամանակ մարդ ինչքան մեծանում է, այնքան ուրիշ տեսակ է իր ամիտքը ձևավորվում ու փորձում է լուծումներ գտնի, հա, ամեն 5 տարին մեկ, չգիտեմ 10 տարին մեկ ինչ-որ մի բան փոխվում է, ուրիշ տեսակ էս նայում կյանքի։ Ես ասեմ ձեզ, այդ աշխատավարձը ոչ միայն ինձ համար է վիրավորական, այլ նաև հենց դերասանների համար։ Թատրոնում մարդկության հանդեպ դա վիրավորական աշխատավարձ է, մաքսիմում ստանալ 90,000 դրամ։ Ոնց եք պատկերացնում, մարդ ունի երեխաներ, հագնվելու խնդիր, բժշկի գնալու, ծնունդ գնալու եւ կոմունալ մուծելու, այդ մարդկանց վիրավորանք չի։ Ես մտածում եմ, որ ամենաբարձր աշխատավարձներից մեկը պետք է ստանան հենց դերասանները, որովհետեւ մշակույթով ենք մենք ուժեղ, մշակույթով է մեր խոսքը ավելի ճիշտ հասնելու ժողովրդին, ավելի փոխելու նրա մտածելակերպը, քան այն մարդիկ, որ ինչ-որ անասելի մեծ աշխատավարձեր են ստանում, մի հատ էլ դժգոհում են դրանից, կամ ուզում են
երակի ավելի շատ ստանան ու դրա համար ինչ որ բաներ են անում։ Կային տարիներ, երբ բոլոր թոփ նախագծերի գլխավոր հերոսը դուք էիք։ Արդյոք նաև դա էր նպաստում, որպեսզի դուք չնայեիք թատրոնի կողմ։ Չէ։ Չէ, ուղղակի այդպես ստացվում էր։ Դա ինձ հետ չի պահել թատրոնից։ Ուղղակի ժամանակի սղությունը ու մի քիչ էլ թատրոնի ուղղվածությունը շատ կարևոր է։ Ինչ տեսակ են, ուր են ուզում գնալ, դա ինձ համար շատ կարևոր է, որովհետև հիմա որ նայում եմ, տեսնում եմ ես ինձ չեմ տեսնում դրա մեջ, այդ ես չեմ կարողանել, իսկ մենակով փորձել ինչ-որ բաներ փոխել, գուցե ստացվի, չգիտեմ, ես տեսնենք, կապրենք, տեսնենք ոնց կլինի։ Սխալ բաներ կան, որ ինձ դուր չեն գալիս ու ես չեմ էլ ուզում դրանք փոխել, որովհետև մարդիկ երկար տարիներ դրան են սովոր, այդքան են կարողանում անել, ես եթե ունենամ թատրոն կամ հավաքեմ նոր խումբ, գուցե ինչ-որ փորձեմ այդպեսի բան անել, բայց դա էլի մեծ ֆինանսական էլի խնդիրների հետ է կապված։ Երբ ձեր մասին խոսում են արդեն հեռուստատեսային նախագծերի, ֆիլմերի տեսանկյունից, ասում են ամենաբարձր վարձատրվող դերասանն է։ Թող ասեմ։ Դա այդպես է։ Այդպես լավ անեկդոտ կա, չէ՞, որ ասում է հարևանս, ասում է այսքան, ես բան, ասում է դու էլ ասա։ Հիմա դա դե ասում են, թող ասեն, Հայաստանում ցավոք սրտի բարձր վարձատրվում են երևի ավելի շատ երկիչ երկչուհիները, որոնք, չգիտեմ, իրանց դե հարմար առիթներ են ունենում, առիթների երգում են, մասնակցում են, իրանք են ավելի շատ վարձատրվում, դերասանները, արտիստները այդքան չէ։ Բայց դուք Հայաստանի պայմանների համեմատ, մյուսների համեմատ ավելի բարձր եք վարձատրվում, չգիտեմ, ես մյուսները չգիտեմ, բայց դա այնպես հերիքացնում է, որ մի կերպ փորձես ապրել։ Խորեն, ինչու է ձեր հանդեպ ձևավորվել կարծրատիպ, որ ձեզ վախենում են առաջարկանել, որովհետև գուցե մերժեք։ Դրա համար ես նկարահանվել եմ ֆիլմ, որը կոչվում է «Մի վախեցիր»։ Եկեք մի վախեցեք, ես այնպես վախենալու ո՞րն է, եթե վախենում ես ինչ-որ առաջարկանելու քո գործի համար, ուրեմն քո գործը չի էլ լինի։ Իսկ կան մարդիկ, ովքեր ասում են, դե մի հատ առաջարկենք, այս մարդը կարող է ասի հա կամ չէ, բայց առաջարկենք։ Կարող է կարդա, լսի առաջարկը, ասի իհարկե, սիրով։ Բայց ձեր կերպարի մեջ ինչ-որ խստություն կա, որը արդեն մարդկանց մոտ որոշակի կարծրատիպ է ձևավորել։ Դա միտումնավոր եք ստեղծել, թե ստացվել է։ Ես իմ արածի, ապրածի հանդեպ շատ քննադատաբար ու խիստ եմ մոտենում, և ես իմ գործի հետ խաղ չեմ անի, ես պատասխանատվություն ունեմ, այն ինչ անում եմ, այն ինչ կուզեի հետագայում անել, դա պետք է լինի բարձր որակի ու օգուտ պետք է բերի ես երկրին, մեր դրոշին։ Խստությունը մեր գործում շատ կարևոր է, դա պակասում է հիմա, և կարգապահությունը և խստությունը պետք է բարձր որակի լինի։ Իսկ ձեզ խանգարում է այդ կարծրատիպը, որ ձևավորվել է արդեն անձի շուրջ։ Չէ, հետո մտածեմ, ինչքան գնեմ ասեմ, չէ, այդպես չի կամ այդպես է, դրանց ինչ պետք է փոխվի, կամ ինչի պետք է ասեմ, ոնց ուզում են, թող մտածեն, եթե ես առիթը տվել եմ, որ այդպես մտածեն, թող մտածեն, ես խնդիր չեմ տեսնում, հիմա ով ինչ ուզում մտածում է, ով ինչ ուզում գրում է, և ոնց որ ստացվում է, որ բոլորը լավ կարողանում են գրել, բոլորն ունեն ճիշտ կարծիքներ, ես մի քիչ ինձ զերծ եմ պահում այդպիսի բաների, ես այնպես կարծիք հայտնելուց շատ զգուշ եմ, որովհետև գուցե իմ կարծիքը ինձ համար է ճիշտ, բայց մնացածի համար շատ սխալ է։ Պետք է մի քիչ մտածել, գրելուց, խոսալուց առաջ, այդ շատ կարևոր է, դա հայի հատկանիշը, որը հիմա մենք ինչ-որ ժամանակավոր արձակուրդ ենք վերցել, և ամեն մեկս խոսում ու գրում այն, ինչ իր մտքին գալիս է, հաշվի չառնելով, որ կանայք կարողանային, երեխաներ կարողանային, ծնողներ կարողանային, չգիտեմ, հարգարժան մարդ կարողանայի, կարդա։ Խոսքի ազատությունը մեզ ավելի շատ օգուտ տվեց, թե վնաս։ Երևի մենք լավ ժամանակների, ազատ ժամանակների, երջանիկ ժամանակների հետ վարվելու ձև չգիտենք։ Մենք կարողանում ենք ավելի շատ համախմբվել ու ուժեղանալ, երբ որ նեղ վիճակի մեջ են։ Այդ ժամանակ բոլորը դառնում են իրար եղբայր, քույր, ծնող, զավակ, ու այնպիսի պորտկումներ են լինում, որ ամբողջ աշխարհում է ձայնը լսվում, բայց մենք այն առատ, լավ, երջանիկ ժամանակները չենք կարողանում ճիշտ վարվել, սխալ ենք հասկանում, թե որն է
ազատությունը, երջանկությունը։ Ձեր մանկությունը համընկավ պատերազմի հետ, պատանեկությունը ավելի շատ, համընկավ պատերազմի հետ։ Ձեր երիտասարդությունը ոչ խաղաղություն, ոչ պատերազմի հետ համընկավ, որովհետև այն շրջանը, երբ խաղաղ էր, էլի պարբերաբար մենք լսում էինք զոհերի մասին, պարբերաբար լինում էր լարվածություն սահմանին, ինչպես հիմա, և նորից մեծ պատերազմ եղավ, այսինքն ստացվում է, որ մենք մեր ամբողջ կյանքի ընթացքում անընդհատ պատերազմի մեջ ենք։ Ինչպես եք այդ ամեն ինչը հիշում։ Գիտես, այդ անարդարության զգացողությունը միշտ կա, որ ինչ-որ անընդհատ քո կյանքի ընթացքում անընդհատ խնդիրներ կա, ու դու չես կարողանում ապրել մնացածի պես, մնացած եվրոպացու պես, այն մյուսի պես, որոնք ինչ-որ հանգիստ նորմալ ապրում են, իրանց ուղեղը զբաղված է ուրիշ բան արարելով, իրանց հոգիներում ուրիշ տեսակ կյանք կա։ Մենք անընդհատ փորձում ենք վերապրել, ապրել, վերածնել, երևի այդպես պետք է լինի, ու պետք չի երևի շատ պատասխաններ գտնել, այլ պետք է միշտ դրան պատրաստ լինել, որ հասկանալ, որ դու կոնկրետ հիմա արդեն քանի 100 տարի այդ փորձը մենք ունենք մեզ անդադ, ինչ-որ փորձում են նեղացնել, փորձում են վերածնել, փորձում են մեզ քչացնել։ Պետք չի, հա, թևաթափ լինել, քանի այստեղ է սու կա խնդիր քո ընտանիքի, քո երկրի, քո հողակ այս կտորի, որ մենք միշտ այստեղ ենք ապրել, դրա հետ կապված, ուրեմն պետք է ուրիշ տեսակ միտք ունենանք մենք բոլորս։ Ես այս առումով սիրում եմ 300 սպարտացիներ ֆիլմը, այնտեղ այնքան ճիշտ սցենարով գրած նախադասություններ կան, թե ոնց պետք է լինի սպարտացին, տղամարդը ոնց պետք է լինի, կինը ինչ տեսակ է, մայրը, սպարտացիները իրար հանդեպ ինչ տեսակ պետք է լինեն, երևի ավելի շատ ես մեզ կնմանեցնեմ այդ ֆիլմի հերոսներին, որոնք մեկը Թևութիկունք բոլորին կանգնած մեծ հսկա պետությունների, բանակների դեմ անդադ փորձում է ապրել ու արարել, որովհետև մենք կանք ու պիտի լինենք, ուրիշ ոչ մի տարբերակ չի ընդունում։ Դա մեր կյանքի մի մասն է անբաժան, որը մեզ հետ պատահել է, ու մենք պետք է ընդունենք դա պատվախնդրորեն։ Ես հիշում եմ, որ ինչ-որ այդ տալոններով հացի հերթի էին գնում, շատ անգամ սառույցների վրա նավթի բաներով, տարաներով ասայթակում ընկնում էի։ Երևի այդպես ստացվեց, հա, կարող ենք բողոքել, կարող ենք լաց լինել, կարող ենք շատ բաներ անել, բայց ինչ ենք անում, որ դա նորից չկրկնվի, ինչ ենք անում, որ դա լինի վերջինը, ինչ ենք անում, որ երբեք էլ այդ տխուր, սոված, մութ, որդիներ կորցրած մարդկանց 90-ականների այդ աչքերը, այդ երկիրը թողնել գնալը, այդ ամեն ինչը չկրկնվի։ Իհարկե սա անհատի հարց չէ, բայց վստահաբար այդ հարցը անձամբ ձեզ էլ եք տալիս, ինչ պատասխան եք ստանում։ Կարելի է գնալ երկրից, կարելի է գնալ հանգստանալ կամ աշխատել, նորից գալ քո երկիրը, խնդիր չեմ տեսնում ինձ դրա մեջ։ Ես բազմաթիվ առաջարկներ եմ ունեցել, թե Մոսֆիլմից, թե ուրիշ երկրներից, բայց այնտեղ ինձ անդադ ասել են, որ դու պետք է խոսաս այդ վատ ռուսերենով ու քո ազգը հայտարականես, ես շաբաթը մեկ Մոսֆիլմում կռիվեի անում, հետո որոշեցին իմ մուտքը այնտեղ արգելել, որովհետև արդեն լավ չէր իրանց համար լինում։ Մենք պետք է հասկանանք, որ եթե իրանք մեր նկատմամբ այդպիսի վերաբերմունք ունեն, ուրեմն ինչ-որ խնդիր ունենք, չէ՞, եկեք այդ խնդիրը լուծենք, որ կարողանանք ստեղ մնալ, այստեղ ապրել, այստեղ արարել, նորմալ փող ստանալ, փորձել կյանքը դասավորել, մտքերը կարողանալ իրականացնել։ Մենք պետք է մեզ մի քիչ էլ կողքի աչքով նայենք, չէ՞, ոնց են մեզ վերաբերվում, ինչ տեսակ մենք մարդ ենք։ Մենք, հա, անդադ մենք մեր մեջ կարող ենք ասել, մենք ես ենք, այն ենք, բայց մի հատ եկեք տեսնենք, մենք ինչ ենք անում, որ մեր մասին ինչ կարծիք են կազմել, եկեք այդ ուղղությամբ մի քիչ աշխատենք։ Այդ դեպքում կարծում եմ մի քիչ վերաբերումը մեր հանդեպ կփոխվի, իսկ դա մշակույթի առումով կարելի է այդ արտաքին գործերի նախարարություն մի քիչ դառնալ, սենց կոպիտ ասեմ, միտքս կարևորը հասկանալ հերոստատ դիտողները։ Ինչու հենց դուք չկարողացաք կոտրել այդ կարծրատիպը և խաղալ դերեր, որոնք վատ ռուսերենով չեն, որոնք հայի այդ վատ կերպարը չեն ներկայացնում։ Ես չկարողացա կոտրել երևի,
կամ կոտրեցի, որովհետև նկարահանվեցի 2-3 ռուսական ֆիլմում, որտեղ շատ նորմալ ռուսերենով, շատ նորմալ հակու կապով, շատ նորմալ աշխարհի մարդ ներկայանալով հայի դերեր են խաղացել։ Ինչի դա չի շարունակվում, որովհետև գիտեք ռուսները ինձ ասում էին, բա եթե դու այդպես չխոսաս, եթե վատ ռուսերենով հիմարի տեղ քեզ չդնես, ես ինչպես իմ ազգին ցույց տամ, թե որն է հայը, որն է մյուս ազգը, որն է։ Դրանից ավելի մեծ վիրավորանք ինձ համար երևի դեռ չի հնչել։ Այսինքն քո այդ մեծ ազգը ու մնացածը կարծում եմ, որ մենք բոլորս այդպիսի ենք։ Ես հավաքեցի նրանց բոլորին, ովքեր ուզում էին ֆիլմ նկարան, բերեցի Հայաստան, կաստինգ հայտարարեցի իրենց համար, եկան հայ դերասաններ, շփվեցին, հետո Հայաստանով ման տվեցի, ասի, հասկացեք ով ենք մենք, չի կարելի, հա, ինչ-որ ռուսական ֆիլմերում նկարանված հայ դերասաններ կան, որոնք, հա, դա ինչ-որ կերպարային բան են ստեղծել, ինչե՞ք դուք մտածում, որ մեր ամբողջ ազգն է այդպիսին։ Հիմա մենք էլ մտածենք, որ ձեր ամբողջ ազգը հարբեցող է ու կանանցով փոխվող։ Չէ, մենք գիտենք, որ դուք լավ մարդիկեր ունեք, չէ՞, մենք ձեզ ուրիշ տեսակ ենք վերաբերում։ Մեծ պոետներ, մեծ կոմպոզիտորներ, մեծ քաղաքական գործիչներ եք ունեցել։ Մենք էլ ունենք, մեզ ինչի՞ տեսակ վերաբերում։ Որովհետև, գիտես, այդ դիմադրումը չկա։ Մեղադրում եք այն դերասաններին, որոնք գնում են և խաղում են այդպիսի կերպարը։ Աստված իրանց հետ, իրանք գուցե մի օր հասկանան, որ դա ստիպված են արել կամ պետք չէր անել, ինչ-որ մի պահ դա կարծում եմ գտնի, կամ գուցե կասեն լավ ենք արել, արել են, բայց ես իրանց չեմ կարող մեղադրել, որովհետև ամեն մարդ իր տեղը կարող է պատասխանել։ Ընդհանրապես պետք է ուղղակի ես գիտակցում եմ, որ ես դա պետք է չանեմ։ Հանուն փողի, իհարկե այնտեղ փող ավելի շատ է, չգիտեմ, ճանաչում ավելի շատ է, բայց ինչպես են ճանաչում։ Այդ փողը այսօր կերար, վաղը ծախսեցիր, բրծավ, բայց այն նպատակը, այն անունը, որ այնտեղ նկարվել ես ու թողնում ես, դա կարող է 50-60 տարի տևի։ Դուք նշեցիք, որ ձեր մուտքը արգելվեց Մոսֆիլմ, ինչ-որ պատմություն է եղել, թե դա ուղղակի փոխաբերական իմաստով եք ասում։ Հա, ես որովհետև ներվայնացա ու անթադ վիճաբանություններ էր լինում, կռիվ, բան, ես դրա մասին չեմ սիրում շատ բարձրաձայնել, որովհետև ես հայ եմ ու ես դա պիտի անեի ու դա գլուխ կովալու կամ ինչ-որ բանի թեմա չի, թե ինչեր են եղել, բան, դրա մասին չեմ սիրում խոսալ ես, չգիտեմ, հետո ամերիկյան վավերագրական ֆիլմեր կա, չէ՞, որ դերասանների մասին իրանց մահից հետո կինոներ են նկարում, վավերագրական խոսում են դեպքերը պատմում, գուցե ինչ-որ այդպիսի բաներ լինեն։ Բայց ես երևի համառություն անեմ ու խնդրեմ, որպեսզի մանրամասնեք, մի փոքր ավելի հասկանալի լինի, թե կոնկրետ ինչպես ավարտվեց ձեր և Մոսֆիլմի ավարտվածնանով, որ հենց ինձ չեն զանգում այնտեղից։ Արդեն երևի 7-8 տարի կլինի, որ ոչ մի կաստինգ, ոչ մի հրավեր, ոչ մի առաջարկ չկա, որովհետև ես իրանց պարզ բացատրեցի, որ եթե դու դերասան ես ուզում քո ֆիլմի համար, ես էստեղ եմ, ասա, տեսնեմ ինչ ես առաջարկում, եթե ուղղակի ինչ-որ վատ ռուսերեն խոսալով մեծ քթով կամ չգիտեմ, դից կեղտոտ հակած տարբեր խառագույների շորերով մարդ ես ուզում, մենք այդպիսի դերասաններ չունենք, գնա, չգիտեմ, ուրիշ ազգ գտի, բեր այդ նկարահանում։ Ես մի ռուսական ֆիլմ եմ նկարահանվել, գիտեք, բարձր կարգի, առաջին կարգի աստղերի հետ, և նրանք առաջի 2-3 օրը նույնիսկ շատ դժվարությամբ բարևում էին։ Ես իհարկե չէի հասկանում ինչի, բայց երբ որ 4-5 օրը արդեն ես իրանց ինչ-որ հյուրասիրություն կազմակերպեցի և շփվեցինք ավելի նորմալ իրար հետ, իրանք ասեցին, մենք սպասում էինք կոլոտ մեծ քթով ինչ-որ գեշ մեկին, որը տենց հիմար հումորներ պետք է անի, կներես մեզ, մենք հասկանում ենք, որ դու մենք սխալվել ենք ու դու մեր ընկերն ես։ Ու արդեն 10 տարուց ավել է, ես իրանց հետ ընկերություն եմ անում, նորմալ մարդիկ են, ու կուզեի, որ այս շրջանառությունը, հա, այս շփման, որ եղել է առաջ սովետական թատրոնների մեջ, Սունդուկյան թատրոնի նկատմամբ, հայ դերասանների հանդեպ ինչ պատկառանք ու հարգանք է եղել, դա պետք է պահվի։ Մենք ժառանգություններ ունենք, որ պետք է պահենք, մենք չպետք է խուսափենք դրանից, փախնենք,
կամ ստեղծենք նոր ինչ-որ բան։ Չէ, բանը կար պետք է պահպանվի։ Որքան էլ այնտեղ մի քանի օրվա ընթացքում դուք արդեն կարողացել եք ցույց տալ ով եք, ամեն դեպքում հետաքրքիր հակասություն է ստեղծվում։ Հայաստանում երբ նկարահանվում եք, բոլորը ձեզ այսպես մեծ պատկառանքով են վերաբերվում, Խորեն Լևոնյանն է, եթե ներկա է, նշանակում է, որ նախագիծը պետք է որակյալ լինի, այսինքն բոլորովին ուրիշ վերաբերմունք է այստեղ ձեր հանդեպ ու գնում եք դուրս, դուք արդեն սովոր եք այդ լավ վերաբերմունքին, հայտնվում եք այլ դիրքում։ Հոգեբանորեն ձեզ համար ինչքանով է պարտվել, որովհետև մենք խոսում ենք, թե դուք ինչ եք արել, բայց ձեր հոգեվիճակի մասին չենք խոսում։ Գիտես, ես պրոֆեսիոնալ արտիստ եմ ու ինձ համար դա շատ մեծ խնդիր չի այստեղ նկարահանվել, թե դուրս նկարահանվել։ Իհարկե պատասխանատվությունը ընտրելու մեջ դրսի հետ ուրիշ է, քան այստեղ, որովհետև ես շատ զգուշ եմ վերաբերում, թե ինչ կերպար է լինելու, ինչ ֆիլմ է լինելու, թիրախը, լսարանը, ովքեր են նայելու, ես ներկայացնում իմ ազգը ինչպես եմ ներկայացնելու։ Դա ընտրելու դժվարությունն ավելի շատ, քան ինչ-որ պրոֆեսիոնալ որակների։ Չէ, մարդկային առումով, որպես մարդ, որը այստեղ է նկարահանվում և արժանանում է այդ վերաբերմունքին և գնում է դուրս ու ինչ-որ առումով, այսինքն ստացվում է, որ ինչ-որ առումով այնտեղ զրոյից եք սկսում, բայց դուք սովոր եք այստեղ ձեր կայացած դիրքին։ Չէ, խնդիր չեմ տեսնում, բացարձակ։ Ես արտիստ եմ և դա իմ գործի մի մասն է ու չեմ կարող մտածել, հա, այնտեղ ես անծանոթ եմ, իսկ այստեղ ինձ շատ են ճանաչում։ Չէ, այդպիսի բան չկա, ես իմ գործի տերն եմ, ես ազնիվ եմ գործի հետ։ Խնդիրը թե ինչի է այնտեղ դուրսը, մենք այդքան օտար։ Ես այս վերջերս մտածում էի, որ տեսեք, Մետրո Գոլդվին Մայերը, Քրքրքորյանի, հա, կինոստուդիան, ունենալով հայ ղեկավար, հա, որ ամբողջովին իրաններ, ոչ մի հայ դերասանը կյանքում չնկարահանեց այդ ֆիլմերում։ Մի անգամ չեղավ, որ ինչ-որ ընտեղից գան այստեղ ֆիլմ նկարեն։ Կամ մի արտիստի վերսներ, երրորդական, չորրորդական, լավ երկրորդական դեր, դա չարվեց։ Այսինքն մենք ունենք հնարավորություն, բայց չենք օգտագործել։ Բայց ժամանակն է, որ մենք մեր հնարավորություններն օգտագործենք։ Նույնիսկ Ռուսաստանում Ռուբեն Դիժդիշյանը, ես իրան անձամբ ճանաչում եմ, հարգում եմ, մենք շփվում ենք իրար հետ։ Բայց հիշեք, այն շրջանը, որ Central Partnership-ը նկարում էր հսկայական արտադրություն ռուսական կինոշուկայի համար, վերցրեց արդյոք մի դերասան այստեղ ֆիլմերում, այնտեղ ճանաչելի դարձրեցին մեզ, կամ ռուսները գային այստեղ համատեղ ինչ-որ հայկական բան։ Կարծես թե եթե եղել է, գուցե ես չգիտեմ, կամ փոքրիկ ինչ-որ բաներ, բայց հիմնական են կարևոր բաները մենք ինչ-որ ժամանակի ընթացքում բաց ենք թողել։ Կարելի էր դա շատ հետաքրքիր սիրուն կազմակերպել, հիմա էլ ուրս չի, հիմա էլ կարելի է համատեղ ինչ-որ բաներ անել։ Միաժամանակ, եթե տարիներ հետ են գնում, ձեր պապիկի սերունդը Խորեն Աբրահամյան, Մհեր Մկրտչյան, Սոս Սարգսյան անուններ շատ կան, որոնք հենց ռուսական նկարահանվող ֆիլմերում իրենց ազդեցությունը ունեին, դերը ունեին, այսինքն իրենց սերնդին բոլորովին այլ վերաբերմունք էր ցուցաբերվում։ Ինչ փոխվեց ձեզ այդ սերնդափոխության մեջ, որտեղ եղավ բաց թողումը։ Խնդիրը մեր մեջ է, օտարների հետ գործ չունենք, խնդիրը մեր մեջ է։ Այսինքն իրենց արժանի սերունդ չեկավ։ Արժանի կամ չարժանի սերունդի հարցը չի, գուցե կյանք ուրիշ տեսակ տեսան իրանք, գուցե կյանքը իրանց հանդեպ ուրիշ եղավ, բայց խնդիրը մեր մեջ է։ Հիմա կարծում եք, մենք չունենք լավ դերասաններ, որ կարող է ռուսների կամ ամերիկացիների կողքին լինել։ Իհարկե ունենք, իհարկե ունենք, ուղղակի մեր կյանքը ուրիշ տեղ է, իրանք այնտեղ են ծնվել, ուրիշ տեսակ են, բայց մենք այստեղ այս փոքր, նեղ, սուղ, դժվար պայմաններում ունենք ավելի լավ մարդիկ, ավելի լավ արտիստներ։ Ըստ ձեզ ովքեր են այն արտիստները, որոնք ունեն։ Ես հիմա անուններ չեմ ուզում տալ, որ իրանք չիմանան դրա մասին ու էլի օր ու գիշեր ոնց որ հիմա անում են, աշխատեն իրենց վրա, քրտինք արում թափելով իրենց գործի տերը լինեն, բայց կան այդպիսի մարդիկ, հավատացեք, ուղղակի մենք մեր մեջ չենք սիրում իրանց բարձրացնել, իրանց տեղ տալ,
Իսկ օտարները ունեն այդ իրանք իրանք ազգի տաղանդավորին, բան հանում դնում են իրանց գլխներին, եթե ինչ-որ բան պետք է լինում, փորձում են օգնել։ Խորեն, երբ դուք մտաք ես ասպարես, մի կարևոր խնդիր ունեիք, ապացուցելու, որ դուք ձեր պապիկի արժանի թոռն եք, որովհետև երբ անվանի մարդու ընտանիքի անդամը հայտնվում է ոլորտում, ապացուցելու խնդիր կա, եւ որ կարող է պատիվը բարձր պահել, եւ որ նրա անվան շնորհիվ չի, որ ինքը էս ոլորտում է, այս առումով ձեզ համար ինչքանով էր դժվար։ Գիտեք, դժվարությունների գագաթնակետն էր դա, ես կասեի, որովհետև բոլորը, ով ինչ-որ պահի մտածել էին, որ Խորեն Աբրամյանը կարող է իրանց նեղացրել կամ ինչ արել, այդ ամեն ինչը դուրս էր գալիս ինքնից ու իմ գլխին ամեն ինչ կոտրվում էր։ Գիտես, ես չեմ դժգոհում, չեմ տրտնջում, այդպես պիտի լիներ ու եղավ, փառք Աստծո, ոնց որ պապս էր ասում, տղամարդավարի դրատակից դուրս եկանք, բայց շատ զավեշտալի դեպքեր էլ ա եղել, կուրսով դաս էինք անում, տարբեր կուրսեր իրար հետ միացել դաս էինք անում, դասախոսը տարիքով մեծքին, ինչո՞ դա ինչո՞ դե տղաներն աղջիկներն թատերական ինստիտուտը ինչ-որ հումորներ էին անում ծիծաղում, ես ինչ-որ մտքերով շատ լուրջ սենց գլուխս կախ նստած էի, այնտեղ ինչ-որ սենց ալեկոծվում են, չգիտեմ ինչ, մեկ էլ դասախոսը տարիքով կիներ, ասեց, դուրս արի գնա լսարանից, դե ես ռեակցիա չեմ տալիս, որտեղ գիտեմ, ես խելոք նստած եմ ինձ համար, հետո տեսա, որ ոչ մի ռեակցիա չկա ու նկատեցի, որ բոլորը ինձ են նայում ու հասկացա, որ ինձ ա վերաբերվում ես խոսքերը, ասեցի, ինձ եք ասում, ասեց, հա, դու դուրս արի գնա ու էլ չխնդրես պապիկիդ, որ գա, ես քո քննությունը նշանակեմ։ Չեք պատկերացնում, ինչ կատարվեց ինձ հետ, հիմա նայում եմ այս ուսանողներին, իրանք նայում են, ասում են, ֆոնց այդպիսի բան ա եղել, հա, այսինքն դու խնդրել ես քո պապիկին, որ գա, ես կնոջը խնդրի քեզ լիկվիդ չթողնեն, ես հիմա այդ անարդարության շեմին ես, չգիտեմ, ներսից փոթորկվեցի, քիչ էր մնում ոդ բաներից թույլ տայ, բայց ոչ կարողացա ասել, որ ոնց կարող է այդպիսի բան լինի, որ ոչ էլ այն կողմ ուզում ասել, այդ ինչի որոշեցիք իմ հետ այդպես խոսել։ Դուրս եկա, հա, ու այլևս դասերին չգնացի, բարդության աստիճանը միշտ բարձր ա եղել, պատասխանատվության, բարդության, ես չեմ դժգոհում դրանից, նորից կրկնվում ասեմ, չեմ էլ տրտնջա, բայց ես ապրում էի ուրիշ տեսակ, այսինքն ինչ ես սխալ անում էի, միանգամից կապնվում էր Խորեն Աբրամյանի անվան հետ ու դա ոնց որ դու քո կյանքով չապրես, բայց դա դրական կողմեր ունեցավ, ես դրանից ուրիշ տեսակ մարդ դարձա, կարծում եմ, հետո կամաց-կամաց արդեն երբ իմ ֆիլմերը դուրս եկան, կամաց-կամաց կարողացա հասկանալ, որ եթե ես եմ սխալվել կամ ես եմ ինձ ինչ-որ անպարկեշտ բան թույլ տվել ճակերտների մեջ ասած, դա իմ անվան հետ է կապվում միայն, ոչ թե իմ պապու կամ իմ ընտանիքի, ու փորձեցի, կարծում եմ ստացվեց դա, փոխվեց հիմա։ Ուրիշ մարդը ո՞րն էր, այսինքն կոնկրետ ինչ փոփոխություններ կրեց Խորենը։ Փոքր տարիքից մեծ պատասխանատվության զգացողություն, ամեն քայլափոխին, ուսման մեջ, կրթության մեջ, մարդկանց հետ վարվելու, քայլելու, հակուկապի, մտածելակերպի, հոգեվիճակի, դա մեծ փոփոխություններ էին ինձ համար արդեն պատանի տարիքից, որ ինձ երևի ավելի հասուն դարձրեց հենց պատանի տարիքում, և հիմա, որ հետ եմ նայում մի վախեցիր ֆիլմում, ես այնտեղ 22 տարեկան եմ ու որ նայում եմ, բավականաչափ ինչ-որ տենց հասուն տղամարդու տպավորություն ա թողնում, ներեք, որ մի քիչ գլուխս կովում եմ, երևի դա է ամենամեծ ուղին եղել, որ ես անցել եմ ու հասել եմ դրան։ Խորեն, դուք ամեն դեպքում որոշակի նշաձող սահմանեցիք ձեզ համար ու ամեն նախագծում չի, որ ներկայանում եք։ Ձեր եղբայրը այլ նշաձող ունի, դուք այլ նշաձող ունեք, այսինքն ինքը այլ ձևաչափի նախագծերում է ներկայանում, դուք այլ ձևաչափի նախագծերում եք ներկայանում, մասնագիտական բախումներ ունենում եք իրար հետ։ Զրույցներ, վեճեր, քննարկումներ իհարկե ունենում ենք, բայց մենք պետք է հասկանանք, ընդունենք, որ ամեն մեկը ինքն է ընտրում իր ճանապարհը, ամեն մեկը այդպես է տեսնում կյանքը, ամեն մեկը իր ընտրության հնարավորություն ունի, ես կարողացա հասնել նրան, որ ես եմ ընտրում
ինչին մասնակցեմ, թե չէ, նույնն էլ եղբայրս։ Մնացած հարցերին կարծում եմ մի հատ էլ գեղեցիկ հաղորդում կազմակերպեք, Արսենին հրավիրեք, ինքը ձեզ ավելի հստակ ամեն ինչ կասի, բայց քանի որ մեր ընտանիքում բոլորը արվեստագետներ են եղել, հայրս, մայրս, այդ վիճակները շատ կա, անհամաձայնություններ։ Իսկ Արսենի հետ եղբայրական այդ մտերմությունը ունեք, որովհետև առաջին հայացքից գոնե կողքից դուք շատ տարբեր եք եւ թվում է ձեր Աուրորիան էլ իրարից շատ անկախ է լինում։ Մենք հարազատ եղբայրներ ենք, ինչ որ չափով շատ նման ենք իրար եւ ինչ որ չափով շատ տարբեր ենք իրարից։ Ես կարծում եմ, ինչպես բոլոր նորմալ ընտանիքներում դից շատ քիչ են հանդիպում, չէ՞, ոստես լիովին դից իրար նման լինեն, բայց բաներ կա, որ ավելի շատ նման ենք, նույն կերպ ենք մտածում, ֆուտբոլում չէ իհարկե, մենք երկուսս էլ ֆուտբոլի երկրպագուներ ենք, բայց ինքը չի սիրում իմ երկրպագած թիմին, ես իր երկրպագած թիմին, ու դա ինչ-որ հավիտենական պայքարի է նմանվում, եւ նույնիսկ այդտեղ սենց ոնց որ արդեն Երևան մեր բնավորությունները, բաներ կա, որ այնքան տարբեր ենք, որ ես մեկ-մեկ ինձ բռնացնում եմ այն մտքի վրա, որ հիմա մենք արդեն մեծ մարդիկ ենք ու ես պետքա չքննադատեմ, չլարեմ ավելի վիճակ, այլ փորձեմ հասկանալ իսկ ինչի ինքը այդպես մտածեց, ինչի է ինքը այդպես կարծում, արդեն ավելի ինչ-որ հասուն տարիքի մտքեր են դրանք էլ, և փորձել ինչ-որ հասկանալով ըմբռնումով մոտել։ Եթե զուգահեռ անցկացնենք ձեր երեխաների եղբայրության մեջ, շատերը ձեզ ճանաչող մարդիկ ասում են, որ ձեր ավագ տղան Արմենը ավելի ձեզ է նման, Արամին մի փոքր ավելի նմանեցնում են Արսենին, հետաքրքիր է, դուք այդ խառնվածքային նմանությունները գտնում եք, թե ոչ։ Կան, եթե ուզենանք մանգանք, հա, կարող են գտնել այդ նմանությունը, նույնիսկ հորս են նման Արամը իր այդ բնավորությամբ, իսկ ինչի հորս, որովհետև Արսենն էլ է հորս նման, երբ փոքր տղաս էլ, ոնց որ իրանք սենց երեքն էլ սպիտակ կամ աշկե են, ես ավել եմ մի քիչ սորենամորթ։ Արմենը ձեզպես։ Արմենը ինձպես, բայց ես երևի իմ աչքով մի քիչ ուրիշ, բայց ես ինձ էլ եմ նմանացնում, երկուսին ինձ էլ եմ նմանացնում, իմ տարբեր կյանքի էտապներին եմ ես նմանացնում իրենց։ Արմենը ավելի հանգիստ, ոնց որ ես սկզբնական էտապում էի, հա, այդպես ինձ շատ նմանություններ կա, ես դա մի կողմից լավ է, ես անթադ հիշում եմ, թե ինչպիսին եմ ես, երբ որ սկսեցի, բայց դա ընդամենը այդքանն է այդ խոսակցությունը, այդ մտքերը, որ ես փորձում եմ դա անել ու միանգամից դա մոռացության եմ ատում, որտեղ ինքը անհատ է, ինքը նոր ծնունդ դա, նոր էակ է ու ինքը իր մտածելակերպն ունի, իր աշխարհն ունի ու պետքա մեծանա, դառնա լրիվ ուրիշ տեսակ մարդ։ Ես չեմ նեղվի, որ չգիտեմ, ինչ-որ հարցերում ինձ նման չլինեն իմ տղաները կամ բացարձակ ամեն մեկը իրավունք ունի ընտրելու իր ճանապարհը, իր ուղին, իր իհարկե հարգանք ունենալ մեծերի, ծնողների հանդեպ, բայց լինել ուրիշ տեսակ մարդ։ Իսկ իրենց հարաբերությունները իրար հետ ինչպես են։ Երկուսն էլ շատ ջերմ են իրար հետ, փոքրը շատ նվիրված է մեծին, այն որ հանկարծ, չգիտեմ, ինչ որ մի բան է լինում մեծին, ինքը առաջինն է, շատ փոքր, բայց մեկը առաջին այնտեղ պետք է լինի ու ինչ որ գորգորում, ջղայնանում, բաներ անում, մեծն էլ լուր, բայց նույն պատասխանատվությամբ փոքրի հանդեպ է, ավելի սենց ոնց որ թիկունք, թեվ, տենց, բայց այդ իր լրջության ու լռության մեջ այդ ամեն ինչը երևում է, ես կարողանում եմ տեսնել։ Երբ ձեր երկրորդ տղան նոր ծնվեց, մտավախությունն էիք իրենց մեջ այդ հարազատական կապը ճիշտ ձևավորելու, որովհետև մի փոքր հանգամանքների բերումով վտանգ կար, հա։ Գիտեք, մենք միշտ մտածում ենք այդ խնդրումների մասին, որ պետքա միշտ հարազատացնենք, ես միշտ մտածում եմ, որ ընկերներիս երեխաները պետքա իրար հետ բոլորը ծանոթ լինեն, այս փոքր հողակտորի վրա պետքա բոլորը բոլորին ծանոթ լինեն ու աշխատեն շատ եղբայրական, շատ ներողամիտ ու շատ բարի լցված լինեն իրենց հանդեպ։ Գիտեք, հետաքրքիր բան կա, ժամանակ ամեն ինչ գցում է իրանց տեղը, ինչ-որ ժամանակը լուծում է այդ խնդիրը, ես մտավախություններ ունեցել եմ, բայց ժամանակը ոնց որ, տեսեք, բաներ կա, ժամանակը չի բուժում, հա, որ ասում են ժամանակը երբեք չի բուժի, բայց բաներ կա, որ բուժում և գցում է իր տեղը, կյանքի, մեր կյանքի երևի ամենա հետաքրքիր, անհասկանալի, ամենածանր, ամենակարծր բանը ժամանակն է։ Այսինքն երեխաների միջև ինքնաբերաբար ստացվեց այդ
ջերմ հարաբերությունները որ դե չէ ծնողներն էլ մեծ դեր ունեցան եւ հիմնականում հայրս որ շատ հետեւականորեն երկուսին իրար հետ միշտ պետքա վերցնի ինչ որ գնան ֆուտբոլի մարզվեն գնան խաղահարապարակ գնան ինչ որտեղ Ձեր վերաբերմունքը ձեր որդիներին ինչպիսին ավելի խիստ եք որպես ծնող թե դա ընկերն է որտեղ բոլորովին ուրիշ խորեն է արթնանում Երևի ավելի չափ ավելի շատ խիստ եմ բայց չափի մեջ այդպիսի բան չունեմ որ չեմ էլ սիրել գիտեք երբեք ասում դե լավ երեխա է թող սենց այդպիսի բանը չեմ սիրում կա հստակություն սա լավ չի նա վատ է եթե ինքը չի հասկանում կփորձեմ ոչ թե ինչ որ խորհուրդ տալով կամ նկատողություն ունելով այլ ինչ որ ուրիշ ելքեր եմ ես գտնում բացատրել ինչի տենց չէ ինչի սենց հավաստիացնում երեխաների հետ խոսալը ավելի շատ արդյունքա տալիս քան նրան ուղակի ասելը մի արա դա լավ չի միշտ երեխաները հասկանում իսկ ինչի լավ չի պետք է մի քիչ քո ժամանակից կտես ու բացատրես դա թեթև փորձես հասկացնել Արմենը նաև ձեր ոլորտում է իր ուժերը փորձում որպես դերասան, բայց ես գիտեմ, որ նրա նկարահանվելու առաջին փորձը դա տեսահոլովակում էր եւ դուք այդ մասին չեք իմանալ։ Հա, հա, դա անակնկալ էր ինձ համար։ Որքան գիտեմ, առանձնապես գոհ չեք, որ նկարահանվել է տեսահոլովակում հատկապես առանց ձեր իմացության։ Այ երկրորդ կետը ավելի շատ, որ առանց իմացության ոչ թե տվյալ տեսահոլովակը կամ մնացածը հետո առաջարկ եղավ եղնիկների կացանում որ երեխայա պետք որ հենց իմ որդին պետք է խաղա ու Արմենը նկարահանվեց Արմենը շատ լավ արդեն կարելի ասել բարձրակարգ սաքսոֆոնա նվագում հարվածային գործիքներ է նվագում դաշնամուր է նվագում զբաղվում է ֆուտբոլով ու ես նաև հույսեր եմ կապում որ ինքը կզբաղվի կշարունակի զբաղվել ֆուտբոլով Ձեր բոլոր նախասիրություններն ունի Առանց միջամտության առանց ստիպելու հավատացեք ես չեմ սիրում կան ծնողներ իհարկե ուզում են իրանց երեխաները իրանց ուղին ընտրեն այն ինչ որ իրանք են արել իրանք անեն ես այդպեսին չեմ ես ավելի շատ իհարկե սրտի տրոփյունով բայց կողքից այն որ հետևում եմ թե ինչ են ընտրում ինչ են անում բայց թողնում եմ որ իհարկե իրենք անեն որտեվ գուցե ինչ որ չափով պետքա թողնել նրանց որ իրանք հասկանան այս կյանքը ինչ բանա իհարկե մեր անմիջական այդ վերևից հսկողության ներքո բայց պետքա թողնել մի քիչ իրանք հասկանան ինչի ինչոց է Արմենը շատ պատասխանատու տղա է ու ես միշտ վստահում եմ իրան նույնն էլ Արամը թողնում եմ որ իրենք իրանցով անեն շատ-շատ կարող ես հանգեմ ասեմ Արմեն ջան հերիքա Մեսսի ստորիներ էս անում անտած հերիքա հանգիստ թող Մեսսին աշխարհի լավագույն ֆուտբոլիստն է բայց մի քիչ հանգիստ թող իրան կարող է տես թեթև տես հումորային բաներ լինեն մի շատ նոր բարձ կա տեսեք դուք երկու տղա ունեք այսինքն դուք երկու զինվոր ունեք մի կողմից յուրաքանչյուր ես աշխում եմ չէ ես որպես ծնող եմ հիմա ասում խոսել, որովհետև մի կողմից յուրաքանչյուր ծնող մնացդաբար, հա, պաշտպանում է իր երեխային, ոչ թե պաշտպանվում է երեխայով։ Մյուս կողմից մենք ակնկալում ենք, որ մեր տղաները պաշտպանում են մեր հայրենիքը, ու սա ծնողի համար երևի թե ամենավարդ ընտրության կետն է, որովհետև այդպես հեշտ հանգիստ ուղղակի ասել, որ երեխան պաշտպանում է հայրենիքը, որպես ծնող շատ ավելի բարդ է, հա։ Այս սահմանին ձեր մտածողությունը ինչպես է ու ինչպես եք ինքներդ ձեզ հետ հաշտություն գտնում, որպես հայ եւ որպես հայր։ Ես այս հարցին շատ միամիտ կգտնվեի, եթե ընդհանուր խոսեի, ես կարող եմ խոսել մենակ իմ զավակների համար, որ ես մեծ հպարտությամբ մեծացնում եմ երկու զինվոր ոչ միայն բանակի առումով, հա։ Իհարկե նրանք պարտադիր պետքա զինվորական ծառայություն անցնեն, այդ չի հարցը։ Ես զինվոր նկատի ունեմ նաև իրենց ոլորտում ինչ մասնագիտություն կընտրեն, ինչ տեսակ մարդ կլինեն։ Ես ուզում եմ իրանք զինվոր լինեն նաև այդ ասպարեզում, մարդ կոչվելու այդ մեծ շնորը պետք է նրանք վաստակեն ու ներկայացնեն իրանց ընտանիքը, իրանց արյունը
իրանց հայ լինելը, իրանց դրոշը բոլոր մնացած ազգերի առաջ։ Թե ինչքանով դա կհաջողի, կարծում եմ ժամանակը ցույց կտա եւ թող մի քիչ ավելի բարի դրացիական գտնվի կյանքը մեր հանդեպ ու մեր որդիների հանդեպ։ Բայց այս առումով ներքին կռիվ չեք ունենում։ Չէ, իմ առումից էլ ասեմ, ներքին կռիվ չէ, որովհետև ամեն ինչ արժևում է։ Ամեն ինչ արժևում է, մենք չգիտենք ինչեր կարող են լինել։ Ու ինչերի ենք մենք պատրաստ, ու ինչերի պատրաստ չենք։ Այդ է երևի ամենակարևորը, թե ոնց կլինի մեր կյանքը հետո։ Մենք հանգիստ արխային ընգնելու տենց մեծ վարպետներ ենք բոլորս, ու պետք է դա ուղղել, պետք է մի քիչ ավելի զգոն լինել ու մտածել հետոյի մասին։ Դուք ապագան տեսնում եք այստեղ, ձեր երկերը ինչ-որ առումով կենսագրական են և ենտեղ էլ, հա, մի խոսք ունեք, ես մեռնելու եմ իմ տանը, դուք չեք մտածում արտագաղթելու մասին, այդ ժամանակավոր գնալ աշխատել, խոսքս այդ մասին չի։ Միաժամանակ պահանջկոտ եք այն մարդկանց հանդեպ, որոնք արտագաղթում են, թե կարծում եք, որ յուրաքանչյուրն ունի իր ընտրությունը։ Գիտես, յուրաքանչյուրն ունի իր ընտրությունը, թե ինչ-ինչ հանգամանքներով, ինչ-որ ուղղակի պետք է երևի հաշվի առնել քո եսը, քո խիղճը, քո ներսի ձայնին, չգիտեմ ոնց ասեմ, հոգուն, դրա հետ պետք է շատ ազնիվ լինես։ Երևի այդ հարցի պատասխանը ես այդտեղ եմ տեսնում, դու պետք է քեզ հետ շատ ազնիվ լինես։ Մնացածը իհարկե բոլորի գործն է, ով ոնց, ով ինչքան ազնիվ է կամ ով ինչքան իր հետ համաձայն է, հանգիստ է, ավելի խախանդ է ինքը իր եսի հետ, այդ ամեն մեկը անհատ են ու ավելի շատ իրանք պետք է իրանց հետ զրուցեն, արտագաղթեն, թե չարտագաղթեն։ Յուրաքանչյուր հարց ունի երկու կողմ, հա։ Իհարկե ես չեմ կարող, ես գտել եմ այդ հաշտությունը իմ եսի հետ ու ես հասկանում եմ, որ ես ուղղակի չեմ կարող։ Միաժամանակ դուք շատ պարզ խոսում եք նաև խնդիրների մասին, ձեզ ռեալիզացված, լիարժեք ռեալիզացված զգում եք, թե ոչ։ Ոչ, իհարկե ես շատ բան եմ արել, որ դա լինի, ու մեծ մասը նաև իմ շնորհքն այդտեղ, հետո նոր մնացածի, բայց ես կարծում եմ, որ շատ բաներ ես կարող եի անել, ուղղակի այդ հնարավորությունը չընձեռվեց։ Երբ նկարահանվեցի մի վախեցիր ֆիլմում, ես վստահ էի ու ուզում էի, որ գոնե տարին երկու անգամ այդպիսի այդ հանճար տղեկի մասին ինչ-որ բաներ նկարահանվեր, հերոսական դրվագներ, հերոսական ֆիլմեր, որ գոնե տարին երկու անգամ, այսինքն մոտավորապես հիմա մենք 40-45 ֆիլմ պետք է ունենայինք սովորական մի տղայի մասին, որը ինչ-որ պահի պետք եղավ, այդ ազդակը հնչեց ու ինքը արեց են ինչ-որ արդեն լեգենդա բոլորիս համար։ Այդ պատմությունները պետք է նկարվել, ուր ես կարծում եմ, որ ես նաև պատրաստ էի, չգիտեմ, գնալ ընտեղ օգնել, չգիտեմ, լույսը տանել, բերել կամ ուրիշ բաներով անել, բայց դա լինի։ Այդ ժամանակ էր, որ ես ծանոթացա այն արտահայտությանը, որ ինչ-որ հանճարեղ մարդ ասել, որ նոր պատերազմները հնի մոռացության արդյունքն են։ Եվ ես շատ էի ուզում, որ ինձ ռեալիզացնեի կամ հնարավորությունը լիներ այդպիսի բաներ շատ նկարահանել, վերջի վերջո դա մեր ազգի դեմքն է, դա մեր տղամարդիկ են, դա այրն է, դա հայն է, այդ մարդիկ վերջի վերջո տուն տեղ ամեն ինչ թողած գնացել են իրանց երկիրը պաշտպանելու, ոնց կարելի է չնկարահանել, հա, հաղորդումներ կան, բան չունեմ ասելու, բայց մեծ մասը գուցե շատ հետաքրությամբ չի կարողանում դիտել այդ հաղորդումները, որովհետև մարդ հարած այնպիսին է, որ տեսողական պետք է ինքը ավելի շատ տեսնի, իսկ դա հնարավորություն է ավելի շատ ֆիլմն է տալիս, սերիալ թող լինի լավ, բայց թող տեսնեն մարդիկ, ինչքան տեսնեն, այնքան ճանաչեն ինքներս մեզ, ճանաչեն ով ենք մենք։ Չնայած խոսակցություններին, որ լքում եք դերասանական ասպարեզը, ինչպես հասկացանք, շարունակելու եք զբաղվել նաև դերասանությամբ և մեծ ցանկություն ունեք ներկայացնելու
հենց այդ հերոսական պատմությունները նաև։ Շատ ճիշտ ես, ինչպես իմ գիտակից տարիքից սկսած, մինչև երևի, չգիտեմ, ինչքան կլինենք այս երկրագնի վրա, ես պատրաստ եմ դա անելու, իմ բոլոր ուժերը, իմ առողջությունը դրան դնելու, որովհետև ես դա պիտի անեմ, ես չգիտեմ ինչի, բայց ես գիտեմ, որ պիտի։ Խորեն, ու ուզում եմ մի փոքր անդրադառնանք նաև ձեր անձին, տարիների ընթացքում ձեր կենսակերպը շատ է փոխվել, նույնիսկ այսպես կողքից հետևող մարդիկ ձեզ դա կարող են նկատել, հա, օրինակ տարիներ առաջ ձեզ կարելի էր տեսնել ակումբներում, դուք խմիչք օգտագործում էիք, հիմա կտրականապես հրաժարվում եք նույնիսկ չխկացնելու համար խմիչք օգտագործել, ինչու՞։ Չգիտեմ, հիմա ասում ես տարիներ առաջ, գուցե ինչ-որ տարիներ էլ անցնեն, էլ ինչ-որ բան փոխվի, չես կարող ասել, մարդ ինչքան մեծանում է, այնքան ինչ-որ մի բան իր համար կամ սխալ է, կամ վնասակար է, կամ ավելի շատ ուզում է օգտակար լինել։ Գիտես, երևի ժամանակս կամ հոգեվիճակս ինձ թույլ չի տալիս ինչ-որ տենց ձեր ասած տեղեր այցելել, բան կամ գուցե հերիք է, որովհետև հիմա ինչ-որ ուրիշ բաներ ունեմ կարևոր ավելի անելու ու չեմ ուզում ոչ մի կերպ ժամանակս ավել վատնել ուրիշ բաների վրա։ Բայց խմիչքից հրաժարվել է, ինչ նախապատմություն ունի, որովհետև այդպես շատ կտրուկ հրաժարվել է, ենթադրում է, որ ինչ-որ մի պատմություն ունեցել է իր հետևում։ Այսինքն, երևի մարդկային այդ բանն է, որ մեծանում ես, հասկանում ես, ավելի իմաստնանում ես ու հասկանում ես, որ դա ինչ-որ ավելորդ ոգևորվածության է բերում, դա բերում է ինչ-որ ավելորդ ջիգիարության, որի հեչ կարիքը չկա, չէ, ես շատ եմ նկատում կողքից։ Իմ պարագայում ես հասկացա, որ ես ուզում եմ ավելի սթափ խնդիրների հետ հանդիպել, երբ որ սթափ ես խնդիրների հետ հանդիպում, կարծում եմ այդ ժամանակ կարող ես ինքդ քեզ պատասխանել, թե ով ես դու, որովհետև գինովցած ժամանակ բոլորն էլ ինչ-որ տենց լուծումներ և բաներ միշտ տենց ու հիմնականում սխալ տենց կարողանում են գտնել, բայց ես ավելի շատ նախընտրում եմ ամեն ինչին սթափ, առավոտ զարթնել, զբաղվել ինչ-որ սպորտով ու այն մտքերը, այն տրամադրվածությունը, որ անցած տարի եղավ մեր երկրի հետ, ես ավելի շատ իմ ուղեղը ու ժամանակը ծախսում եմ այդտեղ ու չեմ ուզում, որ ոչինչ ինձ խանգարի։ Եղել է շրջան, երբ այդ խնդիրների լուծումը խմիչքի միջոցով կամ խմիչքի հետ եք փորձել գտնել։ Ես կարծում եմ աշխարհում չկա այդպիսի մի արտիստ, որի կյանքում այդպիսի էպիզոդներ եղածած չլինեն, որ այդ ձեր ասած դամերիչի մեջ չլինի, և դա նորմալ է, կարծում եմ, մարդ արտիստը երևի պետք է ինչ-որ այդ ամեն ինչի միջով անց։ Դրանից բխող ուրիշ խնդիրներ առաջացել են ձեր կյանքում։ Չէ, չէ, Փառք Աստծո, չէ, ես զարմանում եմ այն մարդկանց վրա, որ արդեն մինչև բավականին մեծ տարիքի դեռ այդ նույն ռեժիմի տակ են ապրում, այ երևի իրանք կարող է խնդիրներ ունենան կամ Աստված չանի, չգիտեմ ինչ ասեմ։ Ամենայն հավանականությամբ մարդ ընտրում է երևի թուլանալու, մոռանալու ավելի ինչ-որ տես տարբերակներ, բայց այդ ամենից խմիչքից բացի ավելի շատ կարևոր բաներ կան, հենց տրամադրող, թուլացնող, հանգստացնող, դա սերն է, դա բարիությունն է, դա օգտակար լինել մարդկանցն է, դա կարիքավորին օգնելն է, դա մի ջերմ ժպիտն է ինչ-որ անծանոթի, որը տեսավ քո արած գործը։ Երևի, չգիտեմ, մարդ մեծանում է, սկսում է ուրիշ բաների ստանալ, այն ինչ որ առաջ կարող է ստացել էր ուրիշ բաների ազդեցության։ Ու ձեր անձնական կյանքի հետ կապված դուք միշտ հրաժարվում եք հարցերի պատասխանել, բայց ժամանակ առ ժամանակ լուրեր են պատտվում, որ դուք եւ Լիկան ամուսնալուծվել եք, մինչեւ այդ կամ դուք կամ Լիկան ինչ որ կերպ հերքում էիք այդ լուրերը։ Վերջին շրջանում հերքում չեղավ ձեր կողմից։ Ես ուրեմն կյանքում ոչ հերքել եմ, ոչ ասել եմ այո կամ ոչ, ոչ էլ դրա մասին սիրում եմ խոսել, որովհետև դա իմ անձնականն է, դա արդեն ուրիշ աշխարհ է, դա պետք է մարդկանց իմ իմացած Հայաստանում, իմ իմացած Երևանում, դա պետք է մարդկանց չհետաքրքրի, պետք է հետաքրքրի, թե ինչ նոր գործեր եմ ես ստեղծում, ինչ նոր ֆիլմեր կան, ինչ նոր ուղղվածություն կա, ինչ ա կատարվում երկերքոցում, ինչ ա կատարվում Սպասիր ինձում, իմ անհատի շուրջ, թե իմ անձնականը, դա գիտեք, պարապ մարդու և
դեգրադացնող ավելի ինչ-որ տանող ճանապարհա, որ նստեն ասեն, «Ահա, տեսեք, ինքը դա քրիստոնեություն չի»։ Ձեզ վիրավորում։ Քրիստոնյա մարդը կյանքում ուրիշի նկարը Instagram-ում չի փնովի, ասի, «Սա անբարոյական» կամ «Վա ինչի բաժանվեցին»։ Դա ձեր գործը չի, դա քրիստոնյան այդպեսի բան չի անի։ Այլեն մեր հարևան ազգերի իրանց կրոնը ավելի շատ դրան նման։ Քրիստոնյան կյանքում այդպեսի բան չի։ Ձեզ վիրավորում է, երբ ձեր անձնական կյանքի հետ կապված քննարկումները երբեմն կարող է շատ ավելի թեժ լինեն, քան ձեր նոր գործը։ Չէ, երբեք թեժ չի եղել, ես ցույց եմ տվել, որ թեժ լինի։ Դե անկախ ձեզանից ամեն դեպքում կարող է։ Ես միշտ վերաբերում, եթե ինչ-որ մեկը գրել է, ուրեմն կամ պարապան ասել, կամ ուզում է ինձնով փող աշխատի, կամ որոշումա, չգիտեմ, պատվերով ինչ-որ մի բան սևացնի, ես դրան նորմալ եմ վերաբերվում, ինձ միշտ այդպիսի հաճություն, նեղվածություն պատճառող մարդիկ չեմ ուզում հիմա ուրիշ բան ասել, բայց միշտ ինչ-որ ես լսել եմ, որ հետո իրանց հետ այնպես լավ չի կյանքը վարվել։ Որովհետև գիտես ինչ, ես վարվում եմ այնպես, ինչպես ուզում եմ ինձ հետ վարվեն։ Դա աստվածաշնչում ագրված։ Մի խոսքով, հենց տեսնում եմ, որ ինձ մասին ինչ-որ վատ բան են ուզում գրածել, ես միշտ ասում եմ, այս մարդը հետ ինչ մի վատ բան լինելու է։ Ու դա որտեվ կյանքն ա ցույց տվել։ Հայտնիությունը շատ բան եւ տալիս է դրական առումով, էներգիայի առումով եւ շատ բան խլում է։ Ազատությունը սահմանափակող գիծ ունի իր մեջ։ Ձեզ խանգարում է ինչ-որ առումով հայտնիությունը, թե համ խանգարում, համ օգնում է իհարկե։ Խանգարում է, որովհետեւ պիտի խանգարի, հա, կարելի է այսպես ասել։ Դու արդեն ճանաչված մարդ ես, քեզ բոլորի աչքերը քեզ վրա են, բոլորը նայում են, թե դու ինչ կասես, ինչ կմտածես, կամ վատով են նայում, կամ լավով են նայում, ինչ-որ բան կա, որ դու միշտ պետք է բոլոր տեսանկյուններից մտածված ու քեզ հետևես բոլոր տեսանկյուններից, թե ինչը, ոնց է, բան, դենց հեշտ է միանգամից ինձ ասել, չէ, ես այսպիսին եմ ու վերջ, իսկ լավ է մյուս կողմից, որովհետև կյանքում դրվագներ են լինում, երբ մարդ քեզ ճանաչում է, ցավոք սրտի, մենք պետք է բոլորս այդպեսին լինենք, երբ որ մարդիկ տեսնում իրար, նայում են իր աչքերի, ժպտում բարևում են, բայց կհասնենք, դրան էլ կհասնենք մի օր, մի քանի տարուց կարծում կհասնենք դրան, որ ուղղակի երբ մարդը երկար փողոցում մեկին նայում է, ժպտում ասում է բարևում, ոնց որ մնացած աշխարհում։ Լավ կողմը դա է, որ քեզ ճանաչում են, ժպտում են, բարևում են, փորձում են նկարվել։ Ես վերջերս փորձում եմ ինձ ինստիտուտներում շբուհեր շատ հրավիրել, դպրոցներ եմ գնում։ Այ դրանք լավ կողմերն են, որ երեխաները ինչ-որ հարցեր ունեն տալու, ինչ-որ բան են ակնկալում, իրանց համար ստեղծել են ուրիշ կերպար, Օրեն Լևոնյանի, բայց շփումից հետո, միշտ բոլորի հետ այդպես եղել, շփումից հետո մարդիկ ասում են, ոչ մենք ուրիշ բան ենք լրիվ մտածում, ուրիշ բան ստացվեց, ասում են, դե հիմա ես էլ այդպեսին եմ։ Ժամանակին ամեն կերպ փախակ ես ոլորտից, բայց ի վերջո եկաք այս ոլորտ, որովհետև ժամանակին թեև փոքր տարիքում նկարահանվել էիք ֆիլմերում, բայց փորձում էիք խուսափել դերասանական կարիերայից։ Հա, այդպեսի բան եղավ։ Տենց դժվար ժամանակաշրջան էր, որ դե փոքր տղա ես, շրջապատներ կա, տարբեր շփվում ես, այն ժամանակ ինչ-որ մի բան փչացել էր արդեն, որ ալավ դե ինչ թատրոն, այ մարդ դե ինչ ամոթ է, բան, ես տենց ասացի, իսկականից էլ ինչ է, ինչ է, դե որոշեցի ինչ-որ լողով զբաղվել, ֆուտբոլով, կարատեով, տարբեր բաներով, ինչ մտքից տար, բայց հետո կյանքը տենց բերեց դրեց ընդեղ, որտեղից սկսել էի կամ ընդեղ, որտեղ պիտի լինի երևի իմ կարծիքով։ Չնայած գիտես, հիմա մտածում եմ, որ ինչ էլ ես որ փորձեի, ճիշտ է, առաջ ասում էի, ուրիշ բան չեմ կարողանում անել, բայց հիմա ինչ-որ տարիների խորքից, որ նայում եմ, տարիների խորքից, ես ինչ ասեց, մի քիչ մեծացա, նայում եմ, որ երևի ինչին էլ, որ ձերտայի, գուցե հաջող էի։ Տեսակի հարց է ավելի շատ։ Չգիտեմ, անկեղծ է հարցին չեմ կարող պատասխանել։ Բայց նույնը ստացվեց նաև երկրից գնալու հետ կապված աշխատանքային առումով, ուսման առումով, դուք գնացիք արտերկիր սովորելու, բայց վերադարձաք Հայաստան։ Այո, ինձ ավելի լավ պայմաններ էին առաջարկել։ Հիմա գուցե շատերը նայեն, ասեն, ոնց կարելի էր այդքան լավ առաջարկը Լենինգրադի, Սանկտպետերբուրգի թատերական ինստիտուտը թողնել, ֆիլմում նկարահանվելու առաջարկները մերժել, սերիալներում ինչ-որ տես նկարվելու առաջարկները մերժել եւ գալ Հայաստան, բայց ես այդպես արեցի ու իրականում չեմ զղջում։ Ինչու այդպես արեցիք։
ես հասկացա, որ այն ինչ ես կարող եմ, այն ինչ իրանք ինձ կարող են տալ, այդ ամեն ինչ իմ երկրում էլ կա։ Ուրիշ հարց է, թե դու ոնց ես դա վերաբերում դրան, ոնց կվերցնես դա։ Շատերը մտածում են, որ եթե ընդունում են թատերական ինստիտուտ, ուրեմն պետք է իրանց դասախոսը իրանց դարձնի նոր Meryl Streep-եր կամ Al Pacino-ներ, այդպես չի։ Անհատական է, դու պետք է վերցնես, դու պետք է կատարելագործես։ Ես հասկացա, որ եթե այնտեղ կան աշխարհահռչակ մարդիկ կային, սենց ու ես նայում եմ, ասում եմ, ես ինչ ուժեղ մարդիկ եմ, բայց երբ որ իրանք իմացան, թե ես ում թորնեմ, իրանք ասին, ոնց դու իրա թորնես ու եկել ես մեզ մոտ, ես հասկացա, որ իհարկե ես պետք է վերադառնամ եւ իմ պապու մոտ պետք է լեմ, եթե սովորելու բան ունեմ, իրանից պետք է սովորեմ, ինչ որ այդպեսի նեղ անձնական ինչ որ բաներ եղավ, ինչի համար շատ շնորհակալ եմ, կյանքին սովորացրեց, որ քո մոտը դու չես տեսնում, քո քթի տակ եղած չես գնահատում, բայց ինչա որ օտար ազգա կամ մեծ ազգա դու ունդեղ ինչ որ ուզում ես, ես ինչ ես հասկացա, որ ավելավա ես իմ հարազատին, իմ երկրում, իմ մոտը սիրեմ, հեռուն սիրելը հեշտ է։ Ձեր պապիկի ազդեցությունը ձեզ վրա ամենամեծերից է երևի, թե իր կորուստը ինչպես անդրադարձավ ձեզ վրա։ Շատ շատ ծանր երևի, ինչպես բոլոր մարդիկ կյանքում կորցնելով իր հարազատին ծանր են տանում, ես երևի մի 10 տարով այդ պահին մեծացա ամենաքիչը, եւ ահագին բան իմ կյանքում փոխվեց։ Հատկապես ինչ։ Շատ շատ, դե պատկերացրեք, տղան երբ 21 տարեկան է եւ մոտավորապես մի 10-15 տարի միանգամից մեծանում է, ինչքան բան կփոխվի իր հոգում, իր աշխարհընկալման մեջ։ Կարծում եմ ավելի ճիշտ որ ասեմ, դեռ այդ ցավը ինքը երևի չի վերանա, այդ կորստի ցավը։ Այդ կորստի ցավը նմանա ամեն նոր երիտասարդի կորստի հետ, ամեն մի հոգե հանգիստ, որ գնում եմ տեսնում, այդ ցավը նույն ցավն է ինձ մոտ։ Ես չգիտեմ հիմա դա լավ է թե վատ, թե մարդիկ հիմա կասեն կամ գլուխագովում կամ ինչ ասում, դա ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, բայց ես այդ ցավը նմանեցնում եմ այն իմ կորստի ցավին, երբ որ ինձ համար աշխարհի ամենա, չգիտեմ ինչ բառով ասել, այդ մարդը, երբ որ ինքը մահացավ, իմ պապիկը։ Ամենաշատ ինչն է կարոտում իր հետ կապված։ Ամենաշատը հենց կարոտում եմ, այդ սիրուն բառը, այդ սիրուն զգացողությունը, որ հայերենում հենց կարոտ բառն է, ուրիշ լեզուներում այդքան չկա համարա, այդ շուտ ապուշ բառեր են, բայց կարոտը հայերենում, այ հենց այդ եմ կարոտում, ամեն շատ եմ կարոտում։ Ընդհանրապես մենք մեր նախնիներից պիտի շատ չհեռանանք, չեմ ասում փորձենք նմանվել, բայց պիտի չհեռանանք, պիտի ինչ-որ անդադ մտածենք, իմ կարծիքով զրուցենք նրանց հետ, կամ մի բան անելուց առաջ փորձենք մտածել, իսկ ինքը որ տենար ինչ կասեր, ոնց կասեր, լինի դա հայրը, մայրը, պապը, տատը, ավակ եղբայրը, կարծում եմ դրա մեջ ոչ մի վատ բան չկա, եւ դա երբեմն մեզ օգնում է այս կյանքում, ինքան օգնում է ճիշտ տեղում, երբեմն քեզ թվում է դու կտրվել ես ու արդեն ես ինձ որտեղ ռան քեզ, բայց այդ ներքև իջացնելու ճանապարհին տենց հետաքրքիր բաներ կան։ Խորին շնորհակալ եմ շատ վստահության ու այսօր իմ հյուրը լինելու համար։ Ես եմ շնորհակալ, կարծում եմ հիմա, քանի որ մտքերս ու ժամանակը շատ խառնա, գուցե շատ խառը բաներ խոսացի, ներողամիտ եղեք, փորձեք ըմբռնումով մոտենալ եւ հասկանալ միտքը ընդհանուր ինչ է ուզում ասել, այլ ոչ թե նորից վերցնեն, սա կեն նա որոշել է, այլ նա որոշել է, դրա ժամանակն ու էներգիան հավատացեք չունեմ։ Հուսով եմ այստեղ անհասկանալի որևէ կետ չի մնա։ Շնորհակալ եմ։ Ես լավ, շնորհակալ։